Ձեզ 72 ժամով ձերբակալել էին ձեզ և ձեր ընկերներին ապօրինի զենք պահելու կասկածանքով, ձեր մեկնաբանությունն էի ուզում այդ պրոցեսի հետ։ Որ ճիշտն ասեմ, լավ բառը, որ ավել բաներ չխոսամ, կասեմ դառնացած եմ այս իրականությունից, ակցիայի նախապատրաստվելուց, ակցիան խափանելու համար քաղաքական ակցիան ձերբակալել են հորինված մեղադրանքով, արդեն դուսն ենք, ոչ մի մեղադրանք է չկա, 40 մոտ ոստիկան քննիչ ու տարբեր մարդիկ ներգրավված են էլե զուտ այդ 5-ի զբաղացնելու գործի մեջ, հստակ հասկանալով, որ ոչ մի հանցակազմ չկա ու իրանք չգիտեմ ինչով են զբաղված, զուտ մի քանի օրով սրբազանի կողքից հանեցին, ինչի համար վատ եմ զգում։ Տեղի ունեցավ էլի դաղալ բաներ, ասենք թե մեր տներում խոզարկություն, ես իմ հանրային քննարկումներ, արդյոք իշխանը ապօրինի զենք ունի չունի, ասենք ծիծաղալու է իմ մոտ ապօրինի զենք մանգալը, ու վշտացած եմ նաև նրանով, որ այն իշխանությունները, որոնց նաև նեղացրել են ու սենց ապօրինի ձերբակալել են, հիմա նույն գործիքակազմն են կիրառում ու իրանց մեջի ակտիվիստ նաև տղերքը տենց հլու են այս ամեն ինչի հետ, իրանց ղեկավարների ոնց որ հարամությանը հաշտ են հետը, դա ոչ մի լավ տեղ մեր երկիրը չի տանելու, ես դուսն եմ, պայքարելու եմ, բանտը ամենաապուշ բանն է, որով կարել է ինձ կամ իմ նմաններին վախացնել, ուղղակի տենց չի կարելի, այդքանը կասեմ։ Ինչ է կարծում, ինչով է պայմանավորված ակտիվ հատկապես ներգրաված անձանց, ակտիվիստներին մեկուսացնելու փորձերը, ինչի համար են արվում, և նաև եթե կուզեք այսօրվա հանդիպումից ձեր տպավորությունը։ Առաջինը ուղղված է պետական ռեսուրսի չարաշահմամբ ժողովրդի արդար պահանջի դեմը առնելուն ու սրբազանին խանգարելու։ Երկրորդն է, բոլոր են մարդիկ, ովքեր ուզում են աջակցեն, պետք է անենց աջակցեն, որ իրոք օգնեն սրբազանին, ոչ թե վնասեն իրեն։ Ասենք, եթե մարդը, որ գեներալը համ է քաղաքական գործիչը ու իր ինչ-որ բանի ներկա լինելը ազգի մի մասին աչքոմա տանելու մի մասին ձախ, թող տեղը զիջի մի հատ սպայի, որը միայն սպայ է, սպայերի մասով եմ էլի օրինակ ասում, պատկերացրեք երկու ձև կա, որ օգնում ես հանուն օգնության սրտանց, ու օգնում ես հանուն այդ քայլերթի կողը երևալու կամ կտոր փախցնելու, էլի թող հայկական կամք ունենան իրական, այնպես օգնեմ, որ իրոք օգնություն լինի, այսիկ ուզեմ բոլորը դիտեն էլի, որովհետև ես ընկերներս ոչ մի թևի չենք արում, ուզում ենք սենց չշարունակվի, ամեն տարի հայ ու հողա պակաս է 20 թվից, ուզում ենք 24 թվին դա տեղի չունենա, ու մեր օգնությունը ամեն գնով պետք է անեստանք, որ արջի ծառայության չէ վերածվի։ Կոնկրետ այս պարագայում կան մարդիկ, որոնք համ գեներալներ են, համ քաղաքական գործիչներ ու իրանց ոնց որ առաջնային դերակատարումը ես կարծում եմ վնասելու է սրբազանի գործին։ Լավ է, որ իրանք ուզում են օգնել, իրանց ցավն է տանեմ, ես իրանց ենթակայության տակ պատրաստ եմ կռվեմ, որ Նիկոլի ենթակայության տակ կռվել եմ, պատկերացեք իրանցի տակ կկռվեմ ու կկռվեմ, բայց թող այնպես անեմ, որ եթե սպայական գործը, բոլոր սպաները ներգրավեմ, ոչ թե մի կեսը ըստ քաղաքական, պատկերացրեք, չի ասում։ Դուք ուզում եք ասել այս պահին այստեղի չոր պառակտում է տեղում։ Պառակտում չի տեղի ունենում, պրոցեսա, չգիտեմ ոնց կվերջանա, զուտ խնդրում եմ իրանց այնպես վերջացնեմ, որ պրոֆեսիոնալ սպաները ղեկավարները լինեն ու պաշտոնաթող, այլ ոչ թե սպաներ, որոնք նաև քաղաքական գործիչներ են ու տենց երանք կտան գործին։